Մալազիա Սեբաստիայի կենտրոնում միաժամանակ այսքան մարդ հավաքում է միայն տոներին։ Հավաքվել են լսելու Մալաթյան մայրաքաղաքն ու պետությունը զարգացնելու հանրապետականի ծրագիրը։ Հավաքվածները քաղաքի տերերն են, ասում է Սերժ Սարգսյանը։ Երևանը տեր ունի։ Երևանի տերը երևանցին է։ Երևանը հենց երևանցին է, ամեն երևանցի։ Քաղաքի տերն իր որոշմամբ զիջում է անցումը հատող հետիոտնին։ Քաղաքի տերը որոշում է ժամարտած տուփը չնետել իր քաղաքի գետնին ու մաքուր պահել իր տունը։ Տերը որոշում է լինել բարեհամբույր հյուրի հանդեպ, որոշում է հարգել մարդկանց, որոշում է տալ ու պահանջել, որոշում է ինչն ու ինչպեսը։ Մալազիան ծաղկող համայնք է, իր միջոցներով փողոց է ասֆալտապատել, բակ բարեկարգել, ծառ ու այգի տնկել։ Համայնքի տեր բնակիչը նաև արդարություն է պահանջում։ ՀՀԿ-ն իզորու է այս ուղությամբ շատ բան անել, ասում է կուսակցության ղեկավարը։ Հայաստանը տեսանելի ապագայում լինելու է իրավական պետություն։ Ես դրան հավատում եմ եւ այսօր այստեղ եմ իմ համոզումը ձեզ փոխանցելու համար նաեւ։ Անհնար է լավ ապրել չունենալով իրավական պետություն։ Հայաստանի հանրապետական կուսակցությունն ասում է. ավելի լավ Հայաստան յուրաքանչյուրի համար։ Մալաթյացիները հավատում ու վստահում են հանրապետականին։ Գոհ են մինչ այժմ կատարածից սպասելիքներ ունեն գալիք 5 տարվա համար։ Այն ինչ որ հյուրասրագրերում գրված է, ես հավատում եմ, որ կատարի։ Եվս ժողովուրդը խաղ վիճակով կապրի։ Եվ բարեկեցիկ կյանքով կապրի։ Հանրապետականին ես հավատում եմ, դրա համար էլ եկել եմ։ Ինչքան եղել է, ավելի լավը կլինի սրանից։ Հիմա ավելի լավին եմ սպասում, որ լավ լինի, դեպի լավը։ Շատ գոհ ենք, շատ ակնկալիքներ ունենք, հույսով դրա համար էլ եկել ենք։ Եթե չհավատայի չէի գա։ Հավատում ենք, սպասում ենք կյանքի որակի բարելավում, սպասում ենք, որ մեր կյանքը կդառնա ավելի պայծառ, հույսով ներկայանում ենք լսելու մեր նախագահի խոսքը։ Քաղաքի ու համայնքի տիրոջ մյուս պահանջը աշխատատեղերն են։ Արդեն սկսել ենք նոր աշխատատեղեր ստեղծելու գործընթացը։ Աջակցելու ենք փոքր միջին բիզնեսին, բարձրացվելու է հարկային վարչարարությունը, ընդգծում է Սերժ Սարգսյանը։ Հայաստանը դեռ ճանապարհ ունի դեպի լիակատար ժողովրդավարություն։ Հանրապետականը հավատում է այդ ապագային։ Մենք հանրապետական կուսակցությունն ենք ու հուսահատվողներից չենք։ Ճիշտ հակառակը, մենք հավատում ենք, որ ժողովուրդը կարող է պատմական կարճ ժամանակահատվածում վերացնել այդ խուզումը։ Մենք մշակութային ազգ ենք եւ ժամանակակից ազգ ենք։ Հայաստանի մեծ գործեր են սպասում, եկեք դրանք համատեղ անենք, առաջարկեց ՀՀԿ առաջնորդը։ Բարեփոխումների արդյունքում ունենալու ենք շատ ավելի գրավիչ երկիր, գրավիչ ոչ միայն արտաքին ներդրումների կամ զբոսաշրջիկների, այլև հենց մեզ համար եւ առաջին հերթին հենց մեզ համար, այն հայաստանցիների համար, որ դրսում են ու վերադառնալու են։ Մենք կառուցում ենք այնպիսի Հայաստան, որի համար մենք հայրենաբնակ, թե սփյուռքը հայ չենք համաչելու։ Մենք կառուցում ենք մի Հայաստան, որով հպարտանալու ենք բոլորս։ Փոխենք մեր կյանքը, կառուցենք ավելի լավ Հայաստան, հորդորում է Սերժ Սարգսյանը, որը գիտի փոփոխության հասնելու լավագույն բանաձևը՝ հավատը։ Արկադի Գրիգորյան, Արթուր Ունանյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։